Elroom-ի գործընկերն է Միլի Մարեցի խանութ սրահը։ Ողջույն սիրելի հետևորդներ, դուք Elroom-ում եք։ Գիտեք, մենք սովորաբար անդրադառնում ենք հիմնական կարևոր տոներին, բայց տոներ կան, որ աշխարհի որ անկյունում էլ լինի, ում համար էլ լինի, դու հասկանում ես, որ այստեղից է սկսվում հրաշքը։ Այսօր հունիսի 1-ն է եւ հունիսի 1-ին երեխաների պաշտպանության օրը, այսպես ենք ասում, բայց ըստ էության այս օրվա մեջ, մեկ օրվա մեջ խտացված է երևի մանկության ամբողջ գունապնակը։ Եվ այսօր ես ուզում եմ շնորհավորել առաջին հերթին փոքրիկներին եւ հատուկ ու առանձին ուզում եմ շնորհավորել այն մարդկանց, ովքեր կարողանում են փոքրիկների օրը իրենց մանկությունը դարձնել երջանիկ, իրենց օրերի մեջ տոները շատ որպիսի լինեն։ Եվ մանկությունից երեխաների մանկության այս տարիներից է սկսվում նրանց կյանքի կայուն ու ամենա երևի հետո վճռորոշ հիմքը։ Երկար մտածում էինք, թե ում հետ կարելի է զրուցել այսօրը, որպեսզի տոնի խորհուրդը ամբողջությամբ իր մեջ եւ իր գործունեության մեջ պահի։ Այսօր մենք հրաշալի իրականում հանդիպում ունենք, շատ ցավում եմ, որ կապը հեռավար է, բայց միևնույն ժամանակ շատ ուրախ եմ, որ այսպիսի պրոֆեսիոնալ, հետաքրքիր, իր տեսակով առանձնացող մարդը ու կինը կարողացել է օվկիանոսից այն կողմ հրաշալի մի անկյուն ստեղծել իր շատ խորհրդանշական անունով Մանանա, որտեղ որ երեխաները երջանիկ են, որտեղ իրենց մանկության մեջ այնքան գույն ու լույս կա, որ սա վստահ կարելի է արդեն ասել, որ ողջ կյանքի ընթացքում պիտի տանեն իրենց հետ։ Սիրով այս պահին Elroom-ում հունիսի 1-ին նաև ձեր անունից ուզում եմ ողջունել Manana Family Child Care-ի հիմնադիր տնօրեն Մանան Մարդոյանին։ Մանան, ես ուզում եմ նախ եւ առաջ ձեզ շնորհավորել։ Ձեր այդ մեղմ, հաճելի, շատ համբերատար, ժպիտը կարծես ամեն ինչ ասում է։ Երեխաների մոլորակում իրականում հրաշքները շատ են ու ես շնորհակալ եմ, որ դուք այդ հրաշքները նաև երեխաների համար ստեղծողներից եք։ Բարի օր, սիրելի Լիլիթ, շնորհակալ եմ իհարկե անչափ եւ երջանիկ եմ, որ այսօր առիթ ունենք այս իսկապես հրաշալի տոնի առիթով մեր բալիկներին շնորհավորելու, ինչպես նաեւ իրենց մասին խոսելու, սա իրապես հրաշալի առիթ է։ Շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Ես եմ շնորհակալ Մանան, դուք ձեր թույլտվությամբ ուզում եմ սկզբից սկսենք, Երևանի պետական մանկավարժական համալսարանն եք ավարտել գրադարանավարություն մատենագիտություն այս բաժինը, դեռ 2002 թվականից Կիրակնորյա եկեղեցում կից Կիրակնորյա դպրոցում եք աշխատել, երեխաների հետ աշխատանքի, ես չեմ ուզում ասել աշխատանք, կոչումն է ձեր, անընդհատ երեխաների հետ լինել։ Այո, իսկապես մանկավարժությունը ըստիս իմ կարծիքով դա պարգև է, կոչում է, որ դու երեխաների հետ աշխատելիս եւ մանկանում ես եւ դառնում ես իրենց նման եւ ինչու՞ չէ նաեւ իրենցից ես սովորում։ Իրենք այնքան անկեղծ են, որ շատ անգամ իսկապես շատ բաներ ունենք իրենցից սովորելու երեխաներից եւ այդ պարգևի մեջ դու ամբողջովին նվիրվում ես իրենց եւ օրինակ ինձ համար իմ օրս սկսվում է թե ինչպես կարող եմ իրենց օրը ավելի հետաքրքիր ու գեղեցիկ դարձնել եւ ավարտվում է արդեն նոր մի ծրագրով, թե ինչ կարող եմ հաջորդիվ անել, որպեսզի ել ավելի իրենց համար հետաքրքիր լինի օրը եւ ընդհանուր իրենց առօրյան։ Դեռ Հայաստանում ամառային ճամբարներում եք աշխատել, այսինքն այստեղ ամռան այս օրերի մեջ, այդ հանգստի մեջ, նաև հետաքրքրությունը անընդհատ օրը գունեղ դարձնելու այսպիսի փորձը միշտ եղել է ձեր մեջ, բայց 2017-ից տեղափոխվեցիք նահանգներ։ Այո, 2017 թվականից տեղափոխվեցինք նահանգներ ընտանիքիս հետ միասին, շահեցինք green card եւ որոշում կայացրեցինք տեղափոխվել այստեղ եւ այստեղ գալուց հենց երևի հենց սկզբի ամիսներից այդ փափագը միտքը եղել էր մեջս, որ պետք է մի բան անպայման անեմ, որ կարողանամ այդ իմ երազանքը իրականացնել երեխաների հետ աշխատելու, քանի որ այստեղ էլ մեծ հնարավորությունների երկիր է եւ դու կարող ես ուզածդ պահին, ինչ ուզես սովորես եւ կարող ես իրականացնել այն եւ շնորհակալ եմ Աստծուն իսկապես, որ այդ առիթը տվեց, բերեց ինձ իմ կողքին այնպիսի լավ մարդկանց, լավ մենթորների, ովքեր իսկապես իմ կողքին եղավ եւ այս ճանապարհի ընթացքում միմիայն ինձ քաջալերեցին, ուժ տվեցին, որ ես կարողանամ այս իմ մեծ նպատակին հասնել։
Այո, իրականում մեծ նպատակ է, մանավանդ անցած տարիների, փաստորեն 8 տարիների ընթացքում դուք աշխատել եք տարբեր մանկական կենտրոններում, այս պահին էլ դասավանդում եք նաև շաբաթօրյա դպրոցում եւ 1 տարի առաջ վերջապես այդ որոշումը, ինչպես նշեցիք, ձեր փափագը երազանքը կատարվեց, Manana Family Child Care-ը բացվեց։ Վերջապես այդ փափագը կատարվեց եւ կարող եմ ասել, որ այս ամիս, մայիս ամիսը մեր 1 տարեկանն է, մենք դարձանք 1 տարեկան, արդեն 1 տարի է ինչ գործում է Manana Family Child Care-ը եւ իսկապես շատ ուրախ ենք այն բալիկների համար, այն ծնողների համար, ովքեր վստահեցին մեզ իրենց բալիկների կրթության եւ իրենց բալիկներին առաջնորդելու հարցում։ Երևի ձեզ հետ շփումը այստեղ մեծ դեր է խաղացել։ Մեկ անգամ ձեզ հետ շփվեն եւ զրուցեն, բավարար է, որ իրենց ամենաթանկը իրականում վստահեն ձեզ, Մանան։ Շնորհակալ եմ Լիլիթ ջան ջերմ խոսքերի համար, բայց իսկապես շատ կարեւոր է եւ գիտեք երեխաներն էլ են զգում, անկախ ամեն ինչից, հենց առաջին շփումը երեխայի հետ քո եւ երեխայի հետ է լինում եւ առաջին բանը, որ դու կարող ես ապահովել, դա երեխայի պաշտպանված լինելու զգացումն է։ Պատկերացրեք, երբ որ ծնողը առաջին անգամ բերում է երեխային եւ երեխան չգիտե ուր է գալիս եւ ինքը չգիտի ում մոտ է ինքը մնալու եւ քո վերաբերմունքը, քո ընդունելությունը եւ երեխայի հանդեպ ուշադրությունը եւ հատուկ մոտեցումը հենց տալիս է այդ արդյունքը եւ երեխան մի անգամից այստեղ մեր բալիկներ իրենց շատ ապահով են զգում։ Կարծես մի մեծ ընտանիք լինի, որտեղ ես իրենց մայրիկն եմ, ինչ որ չափով եւ իրենք իմ բալիկները, բայց իհարկե կարգ ու կանոնով մեր ամեն ծրագրին հետևելով։ Եվ երկրորդ փաստը ուզում եմ նշել, որ ծնողի համար էլ է դա կարևոր, որ ինքը իմանա ում մոտ է հանձնում իր երեխային, ում է թողնում, չէ՞ որ ամբողջ մի օր երեխաները ավելի շատ մեզ հետ են, քան իրենց ծնողների, եւ երբ որ իրենք գնում են շատ անգամ չեն էլ ուզում գնալ, երբ որ մայրիկները գալիս են իրենց տանելու, եւ այդ սիրո եւ ջերմության մթնոլորտ ինձ համար ամենաառաջնային բանն է, որ պետք է լինի։ Այո, իսկապես սերը ջերմությունը շատ կարևոր է Մանան, բայց նաև մի առանձնահատկություն կա, որ Manana Family Child Care-ի դեպքում շատ նկատելի է, այսինքն դուք նույնիսկ ձեր խոսքում անընդհատ դեպի առաջ կարծես տանեք այսպես զարգանալու հնարավորություն, առաջ գնալու, ոչ թե ուղղակի ապահով այսպես փափուկ միայն միջավայրը, այլև երեխայի մեջ առաջացնում եք այդ ցանկությունը ծրագրեր կազմել, երազանքներ ունենալ, ինչ որ քայլեր ինքնուրույն անելու։ Շատ ճիշտ նկատեցիք, շնորհակալ եմ Լիլիթ ջան, այո, որովհետև անկախ ամեն ինչից առաջին դերում իհարկե ապահովությունն է երեխաներին, բայց երկրորդը, որ մենք մեր նպատակն ենք դրել, դա երեխաներին ճիշտ ուսում տալը, մոտեցումը, ինչպես կարող ենք երեխաներին կրթել, զարգացնել եւ ինչպես կարող է երեխան ինքնաարտահայտվել այստեղ։ Եվ դրա համար ճիշտ ասած հենց ստեղծման պահից մտածում էի, փնտրում էի, պրպտում էի եւ մտածում էի ինչ ծրագրով կարելի է աշխատել, որ երեխաների համար հետաքրքիր լինի։ Եվ իհարկե ուսուցչի համար, որտեղ դու պետք է ամեն օր ծրագրես եւ մտածես թե հաջորդ օր ինչ պետք է տաս երեխաներին։ Ծրագիրը, որ փնտրեցի եւ գտա, իհարկե շատ ուրախացրեց ինձ եւ մենք աշխատում ենք հենց այդ ծրագրով, Brightville է կոչվում, տարիքային իր բոլոր առանձնահատկություններով, խաղերով, մոտեցումներով եւ երեխայի համար դասապրոցեսը ավելի խաղային եւ ավելի ուրախ ընթացք է կրում, այն ավելի իրենց համար հաճելի է դառնում եւ երեխաները այդպես ավելի շուտ են սովորում։ Այսինքն տարիքային յուրաքանչյուր խումբ ինքը ունի իր համար նախատեսված ծրագիրը, որ ավելի հեշտակալելի է դարձնում։ Այո, ունի իր ծրագիրը, որի մեջ ներառվում է եւ ուրեմն երեխաների զարգացման նյութեր, իրենց մոտորիկան զարգացնելու, խոսքի զարգացում, նաեւ ձեռքի աշխատանքներ, որոնք երեխաներ իրենք են անում։ Եվ դա իհարկե երեխաների համար շատ կարեւոր է, որ իրենք ստեղծագործեն, թույլ տաս, որ իրենք այդ ամենը անեն։ Այո,
Այսինքն սա շատ կարևոր բան նշեցիք, ինքնարտահայտվել, այսինքն նաև ինչ-որ առումով բացահայտել, շատ բաներ կարող է լինել, երեխաները չիմանան նույնիսկ ծնողները, որ այս հմտությունները նաև ունեն։ Մանան անվան մասին եմ ուզում խոսել, ես հասկացա, որ ձեր անվան հետ է կապվում, բայց ոչ միայն։ Այո, շատ հետաքրքիր էր անվան ընտրության հարցը, երբ որ արդեն սկսում էինք եւ հավաքում էինք թղթերը, թե ինչպես պիտի լինի, իմ լավ ընկերներից մեկը ինձ ասաց, բայց ինչու՞ չես ուզում քո անունը դնել, քանի որ քո անվան մեջ հետաքրքիր իմաստ կա, որտեղ այն աստվածաշնչյան իմաստ ունի եւ նշանակում է երկնքից իջած օրհնություն։ Այդ միտքին շատ դուր եկավ եւ որոշեցինք, որ այո, այդպես էլ պիտի անենք։ Այո, իսկապես այս օրհնությունը բոլոր երեխաների վրա եւ ձեր հրաշալի այս գործի նաեւ իսկապես անունը մեծ նշանակություն ունի։ Սիրելի հետևորդներ, դուք պարբերաբար տեսնում եք հասցեն հեռախոսահամարը դեռ 1 տարի է, ընդամենը 1 տարի է, մայիսին լրացել է փաստորեն 1 տարին, որ հիմնադրվել է Manana Family Child Care եւ այստեղ շատ կարեւոր առանձնահատկություն կա իրականում, գիտեք, մեկ անգամ պետք է այցելել, հիմնադրի հետ խոսել, տեսնել այն մեծ սերը եւ պատրաստակամությունը ու բացի դրանից այն կարևոր առանձնահատկությունը ոչ միայն սիրով շրջապատել, այլև փորձել այնպես անել, որպեսզի արագ փոփոխվող այս աշխարհում, արագության այս ժամանակում նոր ժամանակին համապատասխան մտածողություն ունեցող երեխաներ դաստիարակել։ Սա այն առանձնահատկությունն է, որը շատ բնորոշ է Manana Family Child Care-ին, այն գտնվում է Սանլան Թահանգա, ես հասկացա, որ այս քաղաքների երկուսին էլ, երկուսից էլ հարմար է։ Մոտիկ են, այո։ Եվ քանի որ սա գտնվում ենք այնպիսի մի վայրում, որ ընդամենը մեկ փողոց է բաժանում Թահանգայից, Թահանգա քաղաքից, երկուստեք միշտ նշում ենք երկու հասցեներն են, որտեղ շատ մոտիկ են մեկը մյուսին, այո։ Այո, փաստորեն հենց այս հատվածում Սանլան Թահանգա, այստեղի իրականում, եթե այս հատվածներում եք կամ այդպիսի ծրագիր ունեք այդտեղ տեղափոխվելու, ամենամեծ ու կարևոր բանը ինֆորմացիան, որ դուք պետք է ունենաք, ում կարելի է վստահել ձեր երեխաներին, այս դեպքում իրականում մենք կարող ենք ասել, իրականում մենք երաշխավորում ենք։ Նաև Մանան, ես ուզում եմ խոսել մի առանձնահատկության մասին, որ նաև երևի ծնողներն են շատ խոսում, դուք սկսում եք երեխաների, այսինքն իրենց բացահայտում եք, հետո նոր սկսում եք ձևավորել են հմտությունները, որոնք անհրաժեշտ պիտի լինեն ոչ միայն կրթության հետ կապված, այլև ապրելու կյանքի համար։ Այո, որովհետև երեխաները տարբեր են եւ բոլորին չես կարող միանման նայել եւ միանման պահանջել իրենցից, ինչ որ դու դասավանդում ես կամ սովորեցնում ես։ Երեխան անհատականություն է եւ իրենք շատ տարբեր են։ Հավատացեք, ամեն մեկը սիրում է խաղի միջոցով սովորել։ Մեկը սիրում է ուղղակի նստել ու լսել կամ միանգամից խոսել կամ ասել այն ինչ որ ինքը սովորել է, բայց կարևոր է, երբ որ դու գտնում ես երեխայի այն տաղանդը, այն առանձնահատկությունը, որի վրա կարող ես դու աշխատել։ Մենք չենք կարող պահանջել բոլոր երեխաներից, օրինակ, ոտանավոր արտասանել, որտեղ դա չի ստացվում, փորձը ցույց է տալիս, եւ ընդունել ինչպիսին իրենց հնարավորություններով եւ կարողություններով, դա ամենակարևորն է եւ չստիպել երեխային անել այն, ինչ որ ինքը օրինակ չի ուզում։ Մեզ մոտ մենք չենք ստիպում եւ երեխաները ունենք բալիկ, որ սկզբում երբ որ ինքը այստեղ հաճախում էր եւ ընդհանրապես չէր նստում եւ անգամ դասապրոցեսի ժամանակ ինքը անդադ շարժվում է, խաղում է կամ ինչ որ մի բան է վերցնում, առանց ոչ մի նկատողության եւ ստիպողական ոչինչ չեղավ եւ հավատացեք, երևի մի 2-3 շաբաթ հետո արդեն երբ որ երեխաները բալիկներ իրենց աթոռակները շարում են, որ նստեն դասի, ինքը արդեն հենց առաջիններից էր, որ վազեց եւ նստեց եւ այժմ մենք հասանք դրան, որ ինքը արդեն ինքնուրույն նստում է եւ մասնակցում է դասապրոցեսին եւ մնացած ուրեմն ծրագրի մասին եւ այո, երեխաների անհատականությունը ձևավորելը դա ամենակարևոր բանն է, որ մանկավարժը ուսուցիչը պետք է իր առջև այդ խնդիրը դնի եւ ամեն մեկի մեջ գտնի այդ տաղանդը եւ այն զարգացնի։
Բայց այստեղ բացի մասնագիտական պրոֆեսիոնալ այդ կարևոր հմտություններից մանան, երևի մարդու տեսակն էլ չէ նշանակություն ունի, դուք նույնիսկ այս զրույցի ժամանակ բարությունը, այդ համբերատարությունը կարծես սա ձեր բնավորության գիծն է, սրանով դուք կարողանում եք երեխաներին նաև այդ դաշտ բերել, որտեղ ամեն ինչ դրական է, ամեն ինչի մեջ լուսավորը կա, բարությունը գնահատվում է։ Այո, երեխաները զգում են այդ էներգետիկան եւ պատկերացրեք իրենցից մենք ստանում ենք նաև մեծ չափաբաժնով այդ բարությունը եւ լավ էներգիան եւ նորից այդ մեծ չափաբաժին իրենց հետ ենք վերադարձնում, որովհետեւ իսկապես իրենք այն ուրախություններն են, որոնք մի ամբողջ օր այստեղ մեր կյանքի մեջ մասնակցում են եւ երբեմն իմ աղջիկներս ասում են՝ «Մամ, մեզ թվում է դու իրենց մեզանից շատ ես սիրում»։ Այո, քանի որ խոսեցիք աղջիկների մասին, երկու հրաշքների մայր եք, 23 եւ 18 տարեկան փաստորեն։ Աստված պահի եւ այսինքն իրենք արդեն ինչ որ չափով կարող են օգնել։ Այո, իրենք մեծ ներդրում ունեն նաեւ, շատ ինձ օգնում են։ Երկուսն էլ ունեն հրաշալի տաղանդներ, երգելու, նկարելու եւ մեծ ուրախությամբ եւ մեծ նվիրումով իրենք էլ ներգրաված են այս հրաշալի մեծ անձնվեր աշխատանքի մեջ եւ ինձ օգնում են ամեն ինչով որ կարողանում են եւ երեխաներն էլ իհարկե իրենց են շատ սիրում։ Այո, ես պատկերացնում եմ արդեն այդ ջերմությունը, մայրիկից անցած ջերմությունը եւ առասարակ ընտանիքից, հա։ Ժամերը, փաստորեն 2-ից 5 տարեկան երեխաների համար է եւ 1-ից 4-րդ դասարանների աշակերտների համար արդեն after school դասապատրաստում եւ այլն, ահա։ 2-ից 5 տարեկանների համար է նախատեսված մեր ծրագիրը, ավելի իմ նպատակն էր, որ այնպիսի խումբ հավաքել, որ կարողանալ իրենց հետ աշխատել, քանի որ ստեղծագործել իմ կյանքի մի մասն է, ամեն անգամ մտքումս ամեն օր մի միտք է ծագում եւ ուզում եմ այդ մտքերը իրականություն դարձնել։ Եվ ինձ համար շատ կարեւոր է, որ այդ փոքրիկների հետ այդ աշխատանքը իր արդյունքը տա։ Փորձում ենք ամեն մեկին իր տարիքային առանձնահատկություններին համապատասխան եւ խաղերը եւ ամեն բան իրենց համար ուրեմն հրամցնել եւ նաեւ ունենք after school program, որ գնում ենք եւ դպրոցներից վերցնում ենք երեխաներին, բերում ենք այստեղ եւ իրենց էլ առանձին դասապատրաստում ենք անում, այսինքն երեխան երբ որ գալիս է այստեղ պարտադիր իր տնային աշխատանքները կատարած պիտի տուն գնա եւ իհարկե բացի տնային աշխատանքից իրենց համար էլ առանձին նաեւ ունենք ակտիվիտիներ, այսպես աշխատանքներ ենք պատրաստում, որ երեխաները իրենք էլ իրենց տարիքի համապատասխան զբաղմունք ունեն։ Այո, այսինքն զբաղվածությունը ապահովում եք այն մթնոլորտը, որտեղ ազատ ժամանակ չի մնում։ Հիմա իհարկե դուք կնշեք սնունդը, ես գիտեմ, որ տեղում պատրաստվող է, միայն բնական, բայց նույնիսկ այս սնունդը պատրաստելու, ընդունելու, կերակրման, այս process-ն եք նույնիսկ դուք այսպես գեղեցիկ մի բանի վերածում։ Այո, երեխաները շատ են սիրում, երբ որ իրենց ներգրավում ես դրա մեջ։ Հիմա մանավանդ իրենք սիրում են իրենք ափսեները շարել, իրենք վերցնել, օգտվել, եւ ես դա թույլ եմ տալիս, որտեվ դա իրենց նաեւ թույլ է տալիս մի մասը զգալու իրենց մանկապարտեզի եւ արդեն իրենք գիտեն, որ պետք է շարեն, որ պետք է սնունդը գեղեցիկ ձևով հրամցնում ենք, իհարկե բնականաբար պատրաստում ենք տանը, թարմ, անգամ հացն ենք թխում այստեղ, թարմ, հացը նույնպես այդտեղ եք թխում։ Այո, թթխմորով ենք թխում, ավելի օգտակար, որ ավելի երեխաների համար օգտակար լինի։ Եվ շատ խոհանոցային դասեր ենք նաև ունենում եւ թույլ ենք տալիս, որ երեխան ինքը ստեղծի ինչ-որ մի բան։ Եվ կլինի դա աշնան թեմա, ունեցանք օրինակ միասին տերևներ թխվածքաբլիթներ պատրաստեցինք եւ իրենց ոգեվորվածությունը չափ ու սահման չուներ եւ իհարկե դնում ենք փոքրիկ տարաների մեջ եւ իրենք տանում են իրենց հետ տուն եւ ամեն այո սեզոնի հետ կապված, թեմայի հետ կապված միշտ ունենում ենք այդպիսի ուրեմն խոհանոցային դասընթացներ եւ իրենք հավատացեք ամենա իրենց սիրելի պահն է դա, որ իրենք իրենց ձեռքով են ինչ-որ մի բան պատրաստում։ Մեկ տարվա ընթացքում վստահությունը մեծ է։ Շատ ճիշտ նկատեցիք, սրանից առաջ իհարկե Գլենդելում էինք ապրում, 7 տարի այնտեղ ենք ապրել, բայց տեղափոխվեցինք այստեղ եւ
այնտեղ որտեղից որ քեզ ավելի շատ են ճանաչում եւ տեղափոխվել մի վայր, որտեղ որ դու պետք է ամեն ինչ զրոյից սկսես, իհարկե շատ դժվար է եւ շատ բարդություններով եւ դժվարություններով անցած մի ուղի է, որ քեզ մարտահրավեր են ետում եւ մտածում ես, որ արդյոք կարողանաս այդ ամենը անել, բայց երբ որ հետ եմ նայում եւ հետ հայացք եմ գցում 1 տարի առաջ, այսօր ես ունեմ հրաշալի ծնողներ, ովքեր հենց այս տարածքից են, ովքեր իրենք ապրելով այստեղ արդեն վստահություն ունեն եւ բերում են իրենց բալիկներին եւ ես համարում եմ, որ այս 1 տարվա մեջ ունենալ 9 բալիկ դա կարծում եմ մեծ հաղթանակ է։ Այո։ Իհարկե հաղթանակ է եւ ես վստահ եմ, որ կկրկնապատկվենք, ավելանան ինչքան որ հնարավոր է, հետո արդեն երևի անհրաժեշտություն կլինի նաև Manana Family Child Care-ի ավելի ընդլայնման, գուցե մեկ այլ մասնաճյուղ, որովհետև շատ կարևոր այդ էներգիան, սերը դուք համադրում եք պրոֆեսիոնալ նաև հմտությունների հետ, մասնագիտացված, հա, նոր ժամանակների նաև այս ծրագրերի հետ, իսկ այս ամենը միասին դուք շատ ավելի լավ գիտեք, քան ես, իսկապես քիչ է պատահում։ Մանան, պատկերացնում եք, որ պիտի կարողանաք այս ծրագիրը իրականացնել եւ առհասարակ կանանց համար, ովքեր ունենում են երազանքներ, բայց իրենց թվում է, որ սա իրենցից շատ հեռու է։ Ինչ կուզեք նրանց ասել։ Շատ հետաքրքիր եւ շատ ինձ հարազատ մի թեմա բարձրացրեցիք, Լիլիթ ջան, որ ես կարող եմ իսկապես քաջալերել այն աղջիկներին, այն կանանց, ովքեր ունեն իրանց երազանքները, որ իրենք գնան այդ երազանքների հետևից։ Դեռ տարիներ առաջ իմ համար այս երազանքը անիրականալի էր թվում, որովհետև մտածում էի, որ դա անհնար է։ Միգուցե չկարողանամ անել այնպես, ինչպես որ մտածում եմ, որ պետք է անեմ, բայց այս տարիների ընթացքում ես հասկացա, որ երբ որ աշխատում ես հնարավորինս ամբողջ ուժով, քո միտքը, քո ամբողջ ներուժը ներդրված է այդ գործի մեջ, եւ պայքարում ես եւ գնում ես այդ քայլին շատ երկար ժամանակ եւ իրականացնում ես այն։ Ոչ մի բան անհնարին ոչինչ չկա, միայն երկար եւ աշխատանքի եւ համառության արդյունքում կարող ես իսկապես հասնել շատ հաջողությունների, որի դեպքում, որ ես կարող եմ ասել, որ սա իմ ամենամեծ երազանքն էր, որին հասա եւ շատ ուրախ եմ, թեև ճանապարհը հեշտ չէր, դժվար էր, շատ դժվարություններով լեցուն, բայց դա ինձ չկանգնեցրեց եւ որոշեցի, որ մինչեւ վերջ պիտի գնամ եւ պիտի փորձեմ ես իմ անկյունը, իմ գեղեցիկ կրթական անկյունը ստեղծեմ եւ իմ բալիկների հետ միասին ստեղծագործեմ։ Այո, իսկապես դժվարությունների մասին չխոսեցիք, բայց այդքան միայն առաջին փուլի համար դասընթացներ, վերապատրաստումներ, հետո ամենատարբեր, որպեսզի այդ թույլտվությունը ունենաք, չնայած դուք ունեք մասնագիտացված կրթություն, բայց ինչպես ասում են, եթե երազանքի ետևից գնում ես, իսկապես անհնարին ոչինչ չի մնում։ Ձեզ համարում եք այսպես նպատակասլաց մարդ Մանան եւ ինչպես եք պլանավորում օրը, այդ ծրագրված, կազմակերպված լինելը, ինչքանով է օգնում ամեն ինչ հասցնել, ամեն դեպքում ծանրաբեռնվածությունը մեծ է։ Ծանրաբեռնվածությունը շատ մեծ է եւ կարծում եմ, որ Լիլիթ ջան շատ դիպուկ եւ ճիշտ նկատառումներ եք անում, որ առանց կազմակերպված լինելու ուղղակի անհնար է ոչինչ անել։ Եվ իմ օրս կազմված է առավոտից մինչև երեկո։ Ամբողջ շաբաթս է այդպես ծրագրավորված, այսինքն ես չեմ կարող ծրագրից դուրս ոչինչ անել, որտեվ եթե մի բան ծրագրից դուրս լինի, մի բան պիտի ձախողի։ So ինձ մոտ ամեն ինչ ծրագրված է եւ առանց ծրագրի ես ուղղակի չեմ կարող։ Կարծես խարխափեմ խավարի մեջ։ Եթե ծրագիր չունենամ, ինձ համար լույս չի երևում վերջում։ Իհարկե լինում են դեպքեր, երբ որ սպոնտան ինչ-որ մի բան լինում է, մտածում ես, իհարկե պետք է ճկուն լինել, ամեն պարագայում դուրս գալ իրավիճակից, բայց ծրագիրը օգնում է ավելի ճիշտ աշխատելու։ Իսկ Մանան, երբ եք հասցնում հանգստանալ, ինչի վրա եք, որտեղից եք այդ էներգիան
էներգիա ստանում։ Ճիշտ ասած հանգստանալու ժամը շատ չունեմ, որովհետև շաբաթ օրերն եմ աշխատում, շաբաթօրյա դպրոցում եւ համարյա թե չեմ ունենում ազատ ժամանակ, բայց եթե ունենում եմ ազատ ժամանակ, փորձում եմ ճիշտ օգտագործել, աղջիկներիս հետ ժամանակ անցկացնել, կամ ինչ որ շատ սիրում եմ նաեւ երբեմն ես ինքս ինձ հետ մնալու եւ ինքս ինձ հետ խոսելու եւ տեսնելու թե ինչ արդյոք չարեցի, կիսատ թողեցի, ինչի վրա պետք է աշխատեմ եւ ինձ հետ մենակ մնալը դա նույնպես օգնում է, երբ որ դու քո խոհերի հետ մենակ ես մնում եւ հաջորդիվ ծրագրում ես թե ինչ պետք է անես հաջորդը։ Այո, այստեղ պիտի այդ ներդաշնակությունը, չէ, ինքդ քեզ հետ երբ գտնում ես, վերականգնվում ես, սկսում են դրանք բոլորը վերածվել ծրագրերի։ Այո։ Ես շատ շնորհակալ եմ Մանան, ինձ իրականում շատ հաճելի է, այնպիսի մեծ տպավորություն ունեմ, երբ ուղղակի էջով ձեր կենտրոնը այսպես տեսնում էինք, արդեն հասկանալի է, որ այստեղ շատ ամեն ինչ մտածված, ճշգրիտ, բայց երբ անձնապես ձեզ հետ խոսելու հնարավորություն ունեցա, ես նորից եկա իմ համոզմունքին, որ ամեն ինչ գալիս է հիմնադրից, իր տեսակից, իր էներգիայից, որովհետև իր շուրջ մարդը ստեղծում է այն միջավայրը, որը ինչ որ առումով կա իր ներսում։ Ես իսկապես ուզում եմ մաղթել, որպեսզի մեծ հաջողություններ, շարունակություն լինի, շատ բալիկներ հնարավորություն ունենան օգտվել ձեր ստեղծած հրաշալի պայմաններից եւ ձեր այդ շատ դրական էներգիայից։ Շնորհակալ եմ ձեզ, որ նկատեցիք մեզ, շնորհակալ եմ ձեր սիրո եւ լավ ջերմ խոսքերի համար եւ հուսամ, որ այն ինչ որ մենք կատարում ենք օվկիանոսից այն կողմ, ոչ միայն ես, այստեղ բավականին շատ հիմնադիր տնօրեններ կան, որոնք իսկապես իրենց աշխատանքը հրաշալի ձևով կատարում են եւ ամեն մեկս փորձում ենք մեր սերմերը ցանել, մեր ապագա սերունդների են, հայ զավակների մեջ, ովքեր պիտի այս օտար երկրում փորձեն պահպանել իրենց հայ ինքնությունը, իրենց հայրենիքի մասին այդ ամբողջ ավանդը իրենց հետ տանել։ Այո, իսկապես։ Շնորհակալ եմ շատ, Մանան, շատ հաճելի էր ինձ։ Շնորհակալ եմ Լիլիթ ջան, ինձ էլ նմանապես։ Սիրելի հետևորդներ, իրականում գիտեք րոպեներ, զրույցի ընթացքում դու կարողանում ես տեսնել, հասկանալ, բացահայտել ու շատ սիրել մարդուն, ով կարողանում է իր երազանքի հետևից գնալ եւ ով կարողանում է հրաշալի տոնի այս փոքր, բայց շատ կարևոր աշխարհը ստեղծել։ Մեր երեխաների համար ամեն անգամ փորձում ենք ու մենք բոլորս վստահ եմ, որ ուզում ենք անել լավագույնը։ Յուրաքանչյուրս մեր մտածած, մեր մտածելակերպով, մեր կարողացածի չափով։ Բայց մարդիկ կան, որոնց երևի ի վերուս տրված է իրականում երեխաներին շատ ավելի լավ հասկանալ եւ այն աշխարհը, որտեղ որ նրանք են այդ իրենց փոքրիկ, որտեղ որ իրենք պիտի իրենց օրը անցկացնեն, սա դարձնել իսկապես շատ նուրբ, շատ ներդաշնակ մի միջավայր, որտեղ բարությունը շատ է, միջավայր, որտեղ երեխաները ապահով են բոլոր առումներով, հա, նաեւ հոգեբանական, որտեղ երեխաները վստահում են, կարողանում են իրականում ինքնուրույն որոշումներ կայացնել, չեն վախենում բարձրաձայնել իրենց դուր եկած կամ դուր չեկածի մասին եւ սրանով արդեն ձևավորվում է իրենց եսը, որը հետո անպայման դառնում է հաղթող տեսակ։ Այսօր մենք զրուցում էինք շատ հետաքրքիր տարբերվող պրոֆեսիոնալի հետ, Manana Family Child Care-ի հիմնադիր տնօրեն Մանան Մարդոյան, ով դեռ այստեղ Հայաստանում մանկավարժի որակավորում է ստացել, հետո արդեն նահանգներում հաստատվելուց հետո նորից վերահաստատելով իր կրթությունը, երկար տարիներ աշխատելով մանկական կենտրոններում արդեն 1 տարի առաջ Սանլանդ թահանգաքաղաքներում այս հատվածում հիմնադրել է Manana Family Child Care-ը։ Այստեղ երեխաներ են, որոնք իրականում իրենց օրն անցկացնում են բարության, սիրո ջերմ միջավայրում, որոնց հետ աշխատում են կրթական ծրագրերով, հաշվի առնելով իրենց տեսակը, իրենց հոգեբանական որոշակի առանձնահատկություններ եւ այնպես անելով, որ
որպեսզի կարգապահությունը եւ առաջ գնալու ցանկությունն, ինչպես ասում են, այս երեխաների օրվա մեջ շարունակ ուղեկցի իրենց։ Եթե մենք մտածում ենք, որ աշխարհը նվաճելու համար մեզ անհրաժեշտ է ժամանակ, երեխաների օրը երեխաներին տրամադրենք, նշանակում է, որ պետք է սկսենք հենց այս կետից։ Այ հենց այսօր, հունիսի 1-ին, ես ուզում եմ, որպեսզի մենք հասկանանք, ժամանակները փոխվել են։ Ամբողջ օրը մենք կարիքը չունենք երեխայի կողքին լինելու, բայց մենք շատ կարևոր պարտավորություն ունենք այնպիսի միջավայր ուղղորդել մեր երեխաներին, որպեսզի իրենք հետագայում կյանքի դժվարությունները հաղթահարելու ամենակարևոր հմտությունը ունենան, կարողանան իսկապես ինքնուրույն որոշումներ կայացնել։ Այս պահին ես ուզում եմ ձեզ հրաժեշտ տալ ու ես ուզում եմ, որպեսզի մենք միշտ հասկանանք աշխարհում ինչքան էլ տեխնոլոգիական փոփոխություններ լինեն, մարդն ու իր էներգիան են, որ կարող են այս աշխարհում իրականում դրականը շատ ավելի տեսանելի դարձնել։